Բարև բոլորին, ես Անին եմ եւ հույսով եմ, որ դուք արդեն եկել եք YouTube եւ այստեղ նայում եք մեր կենթանի հաղորդման հերթական թողարկումը։ Մինչեւ հաղորդումը կսկսի, խնդրում եմ, որ բաժանորդագրվեք, սեղմեք լայքն ու զանգակը, որ հետո հաղորդումներ բաց չթողնեք, որովհետեւ մեր բոլոր հաղորդումները մենք պատրաստում ենք ձեր եւ ձեր փոքրիկ ընկերների համար, երբեմն մեծ ընկերների, էական չի, ձեր ընկերների համար։ Այսօր մենք պատմելու ենք Սիրուն մեծ, չեմ կարող ասել ագրավ, այսօր մենք պատմում ենք ոռնի մասին։ Սովոր չենք իհարկե, որ ինքը ապրում է մարդու հետ, բայց մեր այսօրվա հերոսը ապրում է մարդու հետ ու շատ երջանիկ է իրեն զգում։ Տևական ժամանակ մարդկանց շրջանում կար ինչ-որ sense տարածված կարծրատիպ, կարծիք, միֆ, մի խոսքով հիմար խոսակցություններ, որ իբր թե ագրավները չարագույժ կենթայիներ են։ Օրինակ ասում էին, որ նոյը իրականում առաջինը աղավնի չի բաց թողել, որ գնա պտտվի բերի ճյուղիկը, այլ բաց է թողել ագրավ, իսկ ագրավը գնացել է դավաճան կենթանի, եկերել է մարդկանց դիակները, չար բան է արել ու չի վերադարձել դրա համար, ինքը իբր թե չար բանի մասին թռչուն է։ Բացի դրանից հետո ասում էին, որ ինչ-որ վկայություններ իբրև թե կային, որոնք պարզվեց հետո որ սուտ են, որ երբ որ շատ հնում գյուղերի կամ քաղաքների վրա պիտի հարձակվեր թշնամին, մինչև այդ գալիս էին ագրավները, պտտվում էին այնտեղ ձայներ էին հանում ու դրանից հետո նոր հարձակվում էր թշնամին։ Իհարկե անցան ահագին ժամանակ ու մարդիկ հասկացան, որ այդ ամեն ինչը սուտ է, բայց ցավոք սրտի համբավը մնաց։ Ագրավները չգիտես ինչու, էլի որոշ մարդկանց համար վտանգավոր կենթայիներ են համարվում։ Ասեմ, որ դա բացարձակ այդպես չէ, ագրավները անգամ չեն էլ հարձակվում մարդու վրա։ Օրինակ, երբ որ իրենք իրենց բունն են կառուցում, որ պիտի ձակուկներ, բալիկներ ու ձակուկներ, թռչնիկներ, թռչունիկներ, էական չի, պուճուր ագրավիկներ, որ պիտի իրենք այդ ժամանակ դա լինում է ընդամենը մի ամիս գարնանը, եթե մարդը հանկարծ մոտենում է այդ բնին, իրենք չեն կարողանում անգամ հարձակվել մարդու վրա, կարող են ճյուղ գցել ձեր վրա, կարող են պուճուր շիշկաներից գցել ձեր վրա եւ այդքանը ուրիշ բան այդ խեղճերը չեն էլ բաշարում անգամ անել։ Միակ բանը, որ դուք պիտի անեք, ուղղակի գլուխը ծածկեք եւ հեռանաք այդտեղից, որ կենթանին հասկանա, թռչունը հասկանա, որ դուք վտանգ չեք ներկայացնում։ Այսինքն անգամ այստեղ ագրեսիա չկա։ Ինչի մասին է խոսքը, չարագույժ։ Եվ մեր հյուրն է Անին եւ իհարկե գեղեցկագույն ճերմակը, որը հեչ ճերմակ չի, բարև ձեզ։ Բարև ձեզ Անիտ։ Նախ ոնց եղավ, որ դուք հանդիպեցիք ու որոշեցիք, որ ինքը պիտի ձեր հետ ապրի, թե ինքը որոշեց, որ ուզում է ձեզ հետ ապրի։ Իրան բերեցին ինձ ձկնորս հաճախորդներս, հա, ես խանութ ունեմ ու բերեցին ինձ վնասված։ Այսինքն ինքը իր թռիչքի փոքր ժամանակ, երբ որ մայրը թռցնում է, այդ ընթացքում ըստ երևույթին ընկել էր, վնասվել էր կամ ամեն դեպքում մարմնի վրա կային հետքեր վնասված, փետուրները պոկված, հա։ Բերեցին, ասեցին մի օր բերել ենք տուն, բայց բան չի ուտում եւ այլն, դա ես անմիջապես հասկացա, որ ինքը ձակ է ու վերցրեցի։ Շատ էր փոքր չափերով։ Ինքը չափսերով փոքր չէր, չէ, բայց ձակը տարբերվում է հասուն թռչունից, էլի։ Մենք տեսնում ենք դրսում ագրավներ, շատ ագրավներ, որոնք որ տեր չունեն, չափերով ավելի փոքր են ու իսկ ինքը մի քիչ ուրիշ է։ Նախ տարբերություն եկեք հասկանանք, որոն, վարոնա եւ այլն մի քիչ տենց մեզ պատմեք։ Տարբեր են առհասարակ, հա, որոնն էլ, վարոնան շատերը հենց շփոթում են որոնը վարոնայի, ասում են էկու ворցի տարբերությամբ, հա, բայց նրանք տարբեր թռչուններ են։ Սև ագրավը, չորնի որոնը, հենց ինքը ամենախոշորն է որոնների մեջ։ Այդ ինքն է։ Ագրավների մեջ, այո։ Մերը էկադերմի փոքր է, չափսերով ավելի փոքրիկ է, քան տղաները, հա։ Մի քիչ ավելի խոշոր են լինելու։ Ավելի խոշոր են ворցերը լինում, մի փոքր, հա, եւ այդ ֆիզիկի տակը լավ ավելի արտահայտված մուրուքի նման կարելի ասել, հա։ Պահվածքը, սննդակարգը, ինտելեկտը, տարբերվում են մնացածից։ Իհա, մեր ճերմակը քանի տարեկան է այս պահին։ Մեր ճերմակը 2 տարեկան, մոտավորապես 7 ամսեկան, տենց ստույգ ասել իհարկե հնարավոր չի, բայց մոտավորապես այդ տարիքի։ Կարող ենք արդյոք ասել, որ այն ագրավները, որոնց մենք տեսնում ենք դրսում, իրենք նուվայրի են եւ ընտանիքում տան մեջ մարդու հետ ապրելու հետ կապված տենց գայթակղություններ չունեն, հա չեն ուզում մարդկանց հետ ապրել, իսկ ինքը օրինակ որպես որոն, հա կարող է տենց սիրել մարդկանց ու ապրել մարդկանց հետ, թե ինքն էլ է համարում վայրի ու մենք ենք տնայնացրել։ Մենք ենք տնայնացրել, նրանց էլ եթե հնարավոր լինի բռնել, վերցնել, պահել օրինակի համար, չգիտեմ, նու կարելի է հանգիստ տանը սովորեցնել։ Բայց երևի պետք չի, որտեղ եթե կենթանի ուզում ապրի ազատ, պետք է բռնել, պահել, բնությունից կենթանու վերցնել, պահել, մի քիչ ազնիվ չի երևի։ Միանշանակ ազնիվ չի, բայց մարդիկ կան հենց այդպես ուղղակի գալիս են, ինձ մոտից կերը առնում են, տանում են, գալիս է ագրավը պատուհանին առավոտյան շուտ ծեծում է, հա, որ իմ կերը հասցրու, ժամը 8-ին ինքը կերը դնում է պարտադիր։ Դե այդ ուրիշ, դա կենթանին է, թռչունն է այս դեպքում ընտրում, որ մարդու վերաբերմունքից է, մարդու վերաբերմունքից է։ Հարցս այլ բանի էր վերաբերում, որ վերցնում են բնությունից ու պահում են վանդակում, հա, այսինքն անազատության մեջ, լիարժեքան ազատության մեջ։ Բայց եթե ինքը գալու է ասում՝ «Վի գնա, հետ ոչինչ, լավն ես դու, սիրուն»։
Հիմա փորձենք հասկանալ խնամքի հետ կապված ինչ որ առանձնահատկություններ։ Նախ լողացնում եք թե չէ, ինքը իրան հասած բաներ ամ, թե թռչուններին չեն լողացնում առհասարակ։ Մենք իրան դնում ենք մեծ տաշտակ ունի ինքը, հա, վաննեչկա ունի, մտնում է դրա մեջ, ինքը լողանում է վարդի թերթիկներով, եթերային ուղերով։ Այո։ Լավ էլի, շատ գեղեցիկ ինքը ինչ, հա։ Այո։ Բնավորությամբ էլ աղջիկ ոնց հասկանում եմ, տենց նրբիկ։ Այո։ Հիվանդանալ, սրսկումներ, պատվաստումներ կան նման բաներ։ Սրսկումներ չի արվում, բայց ճիճվաթափության դեղեր տրվում է բնականաբար։ 3 ամիսի մեկ ոնց որ օրինակ շների, ես մենակ շներից եմ էլի հասկանում։ Այո, 3 ամիսի մեկ ես իրան տալիս եմ։ Հասկացա։ Արտադիր ինքը, որովհետև էլի դրսի շների հետ էլ է շփվում, մենք իրան հանում ենք խանութի անտարային ձայնը։ Եկա զող խանութ է ինչ որ ամենա։ Այո։ Եվ ինքն դեղ ապրում ոնց հասկանում եմ։ Այո։ Հա։ Ինքս ինչու չես գալիս տանը ապրելու։ Ջերմակ, հիմա էլ քեզ հարցնեմ։ Որովհետև այսա մեր տանեցիք բոլորը հիմնականում այնտեղ են լինում, տանը քիչ են լինում, հա։ Գիշերն էլ այնտեղ մնում ինքը։ Օ, ի պարծիկ եմ սպասվում, չէ։ Դեն։ Ինչ լավ է, քաղցր։ Իսկ ուրիշ կենթայիների հետ շփումը վերաբերմունքը հետաքրքիր է իրան թե չէ, շուն կատու, թութակ, ուրիշ ագրավ։ Սիրում է դրսում ինքը էլի որ դուրս է գալիս մեր բակում, հենց այնտեղ հա խանութի բակում խաղալու շներ կան, որոնց հետ շատ լավ ընդհանուր առմամբ հասկանում են իրար։ Չէ, խաղում են շատ լավ, կանգնում է վրան, պոչիկի հետ է խաղում, հա։ Շատ-շատերս ենք լսել, որ ագրավները շատ խելացի կենթայիներ են, իմաստուն կենթայիներ են, ապրում են 100-200 անգամ 300 տարի, դրան նաև կան ապացույցներ, տարիներին չէ, նրան որ խելացի է։ Կան շատ ապացույցներ, օրինակ 2002 թվականին Օքսֆորդի գիտնականները հերթական հետազոտության արդյունքում բեցին դարձրեցին աշխարհի ամենահայտնի ագրավներից մեկը, ուրեմն բեցին, եթե կհիշեք շատ-շատերս, պրովոլկայի միջոցով սենց ծայրը պտտում էր եւ երկար բարակ կոլբայի միջից միսիկներ հանում եւ ուտում էր։ Դրանից հետո մարդիկ սկսեցին գիտնականները եւ հետո նաեւ մարդիկ ասել, որ շատ խելացի են իրենք ագրավները, շատ ավելի խելացի, քան օրինակ որոշ շներ կարող են անգամ լինել։ Նոր կալեդոնյան ագրավները, ահա թե ինչ պարզվեց, որ իրենց սովորական կյանքում առօրյայում ստիպված են լինում նման գործողություններ անել։ Օրինակ իրենք գտնում են համապատասխան բույսի ցողուն, սովորական կյանքում ոչ թե հետազոտության ժամանակ միշտ սովորական բույսի ցողուն են գտնում, համապատասխան բույսի ցողուն, որի ծայրը էլի կլորացնում են եւ հետո ծառի կեղևի միջից հանում են ворթուկներին եւ իրենց ուտում են։ Սա ինչի են պատմում, որպեսզի հասկանանք, որ ագրավները իրենց սովորական կյանքում էլ անում են շատ խելացի բաներ, որոնց մասին մենք հեչ տեղյակ չենք լինում։ Համացանցում կա ինֆորմացիա տարածված, որ ու բոլորս երևի այդ մասին լսել ենք, որ իրենք շատ խելացի են, իմաստուն են, նկատել եք դուք տենց բան, որ ինքը խելացի է, հիշում է, հասկանում է, նեղանում է, ներում է, ինչ որ տենց բաներ կան։ Իհարկե կա, ասեմ ավելին, Ամերիկայի Միացյալ Նահանգներում իրենց սպեցնազի, հա, որպես սպեցնազի աշխատողներ են պատրաստում, իրենք 500,000 դեմքից, այո, մի անգամ տեսնելով անգամ հիշում են կոնկրետ տվյալ անձնավորությունը։ Շատ բարձր ինտելեկտի տեր են, չափից դուրս։ Օքսֆորդի գիտնականների հետազոտությունից տարիներ հետո 007 անունով ագրավը շատ ավելի արտառոց մի բացահայտում արեց գիտնականների աշխարհում։ Նա ապացուցեց, որ ագրավները կարողանում են պլանավորել, թե ինչը ինչից հետո անեն, որ լավ լինի։ Հիմա պատմեմ, որ ավելի լավ հասկանաք։ Ուրեմն, կա մի քանի արկղ, հիմա դուք կտեսնեք ձեր էկրաններին, մի քանի տարբեր արկղեր։ Ագրավը պիտի հասկանա, որ որպեսզի այն ամենավերջին արկղից վերցնի միսիկը եւ ուտի, դրանից առաջ պիտի փոքր ձողիկի միջոցով քարեր վերցնի մյուս արկղերի միջից։ Այդ քարերը գցի այն նախավերջին արկղի մեջ, որպեսզի երկար ձողիկ վերցնի այդ նախավերջին արկղի միջից, որի օգնությամբ կարող է միսը հանել այն ամենավերջի արկղ։ Այսինքն հասկացաք, չէ՞ ինչ է կատարվում։ Ինքը պլանավորում է, թե ինչը ինչից հետո պիտի անի, ինչ գործողություններ անի, որպեսզի արդյունքում շահույթ ունենա։ Բիզնեսմեն է։ Ասում են, որ հասել ենք միֆերին, էլի, որ իբրև թե ագրավները ապրում են 100, 200, 300 տարի, իհարկե համացանցում մասնագիտական, հա, էջերում գրված է, որ չկա տենց բան եւ դա սուտ է, բայց ուզում եմ, որ դուք պատմեք, որտեղ դուք եք մասնագետ։ Մենք պահում ենք, որ տեսնենք կապրի ինքը 300 տարի թե ոչ։ Բայց իրականում, հա, եթե բնության մեջ են ապրում, այսինքն կոնկրետ հետևող չունեն իրանց, հա, մինչև 45 տարի, այսպես ասեմ, եթե մենք պահում ենք ավելի սնունդը կարգի բերված, խնամքը եւ այլն, միանշանակ, այո, մինչև 70 տարի ապրում են։ 75 տարեկան անգամ տղա աշխարհում, որ այդ ամենաերկարը դեռ նա է եղել, որ ապրել է։ Իսկ ինչ է ինքը ուտում, աղջիկ սնունդը։ Ինչ է ուտում մեր աղջիկը։ Մեր աղջիկը ուտում է ամենալավ պատառները, առհասարակ իրանք լեշակեր են բնության մեջ, գիտեք, սանիտարներ են, հա, ամեն ինչ ուտում են եւ մարսում են, դա նորմալ, դրանից իրանք չեն թունավորվում, վտանգ իրանց չի սպառնում, հա,
Բայց մեր դեպքում սնվում է շանկերերով, կատվի կերերով, երբեմն կենթանի մուկիկներով, հա, ինչպես ասեմ, հա։ Ինքնուրույն է սնվում, թե դուք եք մուկիկին տալիս։ Իմի դաժան գտնվեմ, ասեմ, որ ես եմ տալիս։ Ոյ, մի ասիկ տնտոներ։ Չեմ ասում, լավ, չեմ տալիս, չեմ տալիս։ Դե իրան պետք է։ Հա, բայց պետք է Մուկիկները միակ կենթանի։ Չէ, ինձ որ դուք տալիս եք, համ մուկիկին սպասում որ դուք եք սպանում, համ էլ ինքը որս չի։ Իմի նայեք, մկները, կռիսները, կրծողները, հա, միակ կենթանիներն են, որ տաուրին ունեն իրենց օրգանիզմը պարունակող, որը որ պետք է խիշնիկներին, այսինքն գիշատիչ կենթանիներին։ Օրգանիզմը լավ, ճիշտ ձևավորվելու, աճի եւ լավ կենսակերպի համար առհասարակ։ Ուղեղով հասկանում եմ, սրտով ոչ։ Ագրավների վարքը հետազոտող գիտնականները նշում են, որ ագրավներն իբրև թե կարողանում են լուսացույցի լույսերը տարբերել։ Որպես օրինակ պատմում են հետևյալը, որ նրանք գնում են, մոտենում են փողոցին, համապատասխան լույսի ժամանակ գցում են ընկույզը կամ կաղինը, այն ինչ որ պատրաստում են ուտել, հա։ Մեքենաները իրենց անիվներով կոտրում են այդ ամեն ինչը, հա, ինչ որ պետք էր կոտրել, որ իրենք ուտեն, եւ հետո երբ կարմիր լույս է լինում, ագրավները թռնում են, գալիս են, վերցնում են եւ արդեն կոտրվածը ուտում են։ Դա չգիտեմ այդպես է թե չէ չեմ տեսել, բայց իմ աչքով տեսել եմ հետևյալը, որ ագրավները բարձր տեղից գցում են կաղինը կամ ընկույզը, մոտենում են, իջնում են ներքև որ ուտեն։ Եթե տեսնում են ուղակի ճաքել է, նորից են բարձրանում, նորից են գցում, մինչև այնքան որ հեշտ լինի իրանց բացել ուտելը։ Դե խելացի է, ինչ խոսք, ասեք որ այդպես է։ Քիչ առաջ պատմում եք, որ խանութի մոտ ինքը շունիկների հետ եւ այլն տենց ազատ տարածքում խաղում է։ Այստեղ էլ վերևը բաց է, որ ինքը ուզի գնա, կգնա։ Ուզում հասկանամ, ինքը չի թռչում, արդեն տանն է ապրում թռչել ու ձևը մոռացել է կամ երկար չի կարողանում թռնել գնալ, թե չի ուզում, թե սա իր տունն է եւ ինքը հասկանում է, որ պիտի տեղ չգնա, թե ոնց։ Որ ուզում է թռչի, թռչում է բարձր, որովհետև խանութի տարածքում ինքը թռնում է, հա, բարձր շենքի բարձրությամբ օրինակ թռնում է, իջնում է, որովհետև ինքը ուրիշ տեղ վախենում է, չի սիրում, չի գնում։ Ամեն դեպքում, հա, էլի ինքը մեզ հարմարվել է արդեն ու լրիվ նորմալ։ Եթե այս պահին ուզեցավ փախնի, մենք որևէ մեկս չենք հասցնի ուղղակի իրան բռնել։ Այսինքն սա ստացվում է իր ինքնուրույն որոշումն է, այստեղ ապրել ձեզ հետ, ոչ թե։ Միանշանակ, ես նկարահանումներ ունեմ, որ իրան դրել ենք դրան առաջ, դուռը փակել ենք, հա, որ ինքը գնա, եթե գնալու է, բայց կենթանին այնուամենայնիվ չի գնացել, մնացել նոր շրջանում, հա, ոնց հասկանում եմ, երբ որ ինքը լրիվ վերականգնված, իհարկե այնպես չէր, որ ես ուզում էի որ գնար եւ այլն, բայց տվյալ դեպքում մարդկանց հետ, հա, որ խնդիրներ հանկարծ, բա ինչի զորով բռնել պահում եք եւ այլն, չէ, մենք իրան զորով չենք պահում։ Այսինքն բուժելուց հետո տվել եք իրան գնալու հնարավորություն, ինքը չի ուզում։ Մենք այս պահին, եթե որևէ մեկին հետաքրքիր կլինի, համեցեք էստոնական շինարարներ, էստոնական 14 հասցե, այսպես ասեմ, խանութում ունենք թռչուն, փոքրիկ, էլի։ Հա, որ բերել են, չէ, մեր բնության միջի թռչուններից բերել են էլի հիվանդ վիճակում, ամռան ընթացքում, հա, հաճախորդներից, վայ, կարակ փրկեք եւ այլն, այսպես ես ճիշտ ասած հույս չունեի, մեր աշխատող Մարինա ասեց, եկեք ես պահեմ էլի այս թռչունին։ Պահեց, էլի տարել ենք դրսում, բաց ենք թողնում, կենթանին չի գնում։ Հիմի ստիպված նորից պահում ենք, մեծ սիրով կնվիրենք նրան, ով ցանկություն կունենա։ Պահելու իրեն։ Հա, այդ թռչունը չի գնում։ Մենք տարանք դրեցինք ծառի վրա, էլի այդ կենթանին կանգնում է, մնում իր տեղում կամ թռնում է գետնին, որ ասենք։ Բայց մենակ շունիկները չեն, որ հավատարիմ են, թռչուններն են մարդուն սովորում ու եւ ամեն դեպքում ընկեր գոնե թե ոչ թե չեն գնում։ Հասանք ամուսնությանը։ Ուզում հասկանալ 2.5 տարեկան ագրավների համար քանի տարեկանն է։ Շների համար մեկը 7 հա, չէ, հաշվում օրինակ ագրավների դեպքում ոնց է։ Ու ինքը պիտի ամուսնանա, չամուսնանա, երեխաներ ունենա, ոնց է այս ամեն ինչը լինելու։ Մազերը սենց արեց մի անգամից ինձ, մազերը չէ, ինչ անն է։ Ինքը արդեն հասկացավ, հենց մազերն էլ տենց արեց։ Ինչի, որովհետև իր ճիշտ ամուսնության ժամանակն է արդեն։ Հա, իրանք 2 տարեկանից հետո նոր դառնում են սեռահասուն, որ հնարավոր է արդեն մտածեն զույգման եւ այլնի մասին։ Հəli ես քեզ կերտամ։ Կերտամ տես։ Հիմա ինքը այդ իսկ ինչ կերանն է։ Կենթաների համար, թռչունների համար հատուկ 4 կեր։ Թռչունների համար հատուկ կեր չի։ Սա կոնկրետ կատվի կեր է ուտում ինքը այս պահին։ Սիրում է եւ թաց կերերից եւ 4 կերերից։ Նո համակցված կերեր են ամեն դեպքում, հա, վիտամինացված եւ կարգին սնունդ է։ Հա, ես զգում եմ, որ կարգին սնունդ է, որտեղ փորձում եք թե ինչ եք տալիս ամեն դեպքում կենթանու։ Իհարկե։ Մի նկատի ունեմ տենց ձեր համար դա շատ կարևոր է, որ փորձենք նոր տանք։ Այո, անպայման։ Անպայման։ Իմանանք ինչ է ուտելու պետք է։ Անկախ հենց որ կատվի կամ շանկեր է, միևնույն է։ Այո, այո, այո։
Միգուցե հեռուստադիտողի համար շատ տարօրինակ է, բայց այդպես է։ Իրական եմ լսել նման մի բան, 1-2 անգամ հեղին են, եթե հիշում եք, Buxfood-ի հաղորդումներից մեկում կա, կարող եք գնալ նայել արտադրության մասին է Buxfood-ի, պատմում էր, որ երբ որ կերերը նրանք սկսեցին արտադրել, ինքը անպայման ուզում էր փորձել համը, որպեսզի հասկանար լավն էր թե չէ, եւ հասկացավ, որ լավն է։ Buxfood-ը տեղական արտադրություն է, շների կերեր են դեռ միայն պատրաստում, շուտով կլինի նաեւ կատուների համար, չգիտեմ թռչուններին երբ հերթը կհասնի, բայց ոնց որ շների կատուների դուք ուտում եք, այնպես որ կարող եք եւս փորձել։ Հեռախոսահամարը էկրաններին է, Facebook-յան եւ Instagram-յան հասցեն եւս էկրանին է, կարող եք զանգահարել, պատվիրել, առաքում կա անվճար եւ բնականաբար վստահ լինել, որ ձեր կենդանիները ուտում են առողջ սնունդ առանց որևէ քիմիական հավելումի։ Իսկ մենք անցնենք առաջ։ Բացի չորքերից, փաստորեն ուզում եմ հասկանալ ինչ որ կոնկրետ չափաբաժին կա, թե ինքը սոված է, ուտում է, սոված չի ուտում։ Միանշանակ սոված լինի ուտելու է։ Ու ինքնուրույն հասկանում է ինքը, երբ սոված է, երբ սոված չի, դուք չեք իրեն ասում, որ ասենք թե ժամը 7-ն է, ուտելու ժամն է։ Ոչ, ինքը անգամ ծարավ լինելուց ուրիշ ձևով է կանչում, արտահայտվում, հա, սոված լինելուց ուրիշ ձև, այսինքն կողքից կարելի է հանգիստ հասկանալ ինքը այդ պահին անհանգիստ է, ծարավ է, սոված է կամ խաղալ է ուզում կամ որևէ մի բան։ Որ մամաներն են, երեխաների մասին ոչ մեկ չի հասկանում երեխային, բայց մաման հասկանում է, թե ինչա բալիկ ուզում, հիմա ձերն է, կարելի է հասկանալ ինչա ուզում։ Հասկանում։ Մասնագետները նշում են նաև, որ ագռավները բնական է ունեն իրենց լեզուն, որով որ խոսում են, բայց նրանք նշում են, որ տարբեր երկրներում, տարածաշրջաններում ապրող ագռավներ իրենց դիալեկտը ունեն, հա, անգամ բարբառը ունեն։ Չգիտեմ որքանով է դա այդպես, ես ագռավերեն չեմ հասկանում, բայց մասնագետներին հավատում եմ։ Նաև ասում են, որ երբ ագռավը հանդիպում է ինչ-որ մեկին, որին սիրում է, թռչունների մասին են խոսում, ոչ թե մարդկանց։ Ինչ-որ մեկին, որին ճանաչում է եւ սիրում է, ավելի մեղմ ձայնով է խոսում, ճվճվում, ասես, ճղճղում, էական չէ թե ինչ անում, մի խոսքով խոսում։ Իսկ երբ որ ինչ-որ մեկին է հանդիպում, որի հետ վատ հարաբերություններ ունի, չի սիրում, ավելի սենց ծանր ձայնով է խոսում եւ ավելի մի տեսակ ճչան ձայնով է խոսում։ Մի խոսքով փաստորեն նրա վերաբերմունքը շատ ակնհայտ է դառնում եւ նրանք կարողանում են ցույց տալ, թե ինչ-որ մեկին սիրում են կամ չեն սիրում։ Ու եթե ինչ-որ թռչուն իրենց տարածքում իրենց նեղացրել է, ինչ-որ ուրիշ ագռավ, հա, օրինակ, եւ ինքը խռով է այդ ագռավի հետ ու որոշում է ժամանակի ընթացքում հետո որոշում է վրեժ լուծել, ինքը կանչում է իր մյուս ագռավ ընկերներին եւ նրանք միասին ինչ-որ կերպ այս վրեժը լուծում են։ Սա մասնագետներն են ասում, ամեն դեպքում ինչքանով է ճիշտ, ինչքանով է սխալ, դժվար է իհարկե հասկանալ, հավատանք պիտի մասնագետներին ուզած, բայց շատ հետաքրքիր է, որ այս կենդանիները փաստորեն լիարժեք կարծես թե սոցիալական էակներ են, հա, ինչ որ ունեն դրական, բացասական էմոցիաներ, ուրախանում են, տխրում են, ունեն ընկերներ եւ ունեն թշնամիներ, պատրաստում են եւ ուտում են փաստորեն նաեւ։ Մի խոսքով հրաշալի թռչուններ են։ Համացանցում գրված է նաև ինֆորմացիա, որ այն ձայները, որոնք որ մենք իրենցից լսում ենք, դրանք փոփոխվում են ըստ տրամադրության, ըստ նրա, թե ինքը, չգիտեմ, վախեցած է կամ ոչ, թշնամի է իր դիմաց, թե չէ, այս դեպքում թռչուն թշնամու մասին է խոսքը, ոչ թե մարդ, կամ եթե ինչ-որ մեկն է, որին ինքը սիրում է, դուք տենց ոնց որ ելևէջներ տարբերություն նկատել եք ձայնային։ Անպայման տարբերվում, ուժ բան ասում։ Միանշանակ տարբերվում է։ Թևիկները բացում ուրախացած են, որ կարող է ձայնը լսի, բայց դեռ դեմքը չի տեսել, մինչև իրան մոտենում են։ Ունենք հաճախորդներ, այո, գալիս են իրան, ծուկիկներ են բերում նվեր, բաբուչկաներ են նվեր բերում, մեր աղջիկը սիրում է բաբուչկաներ։ Հա, մենք քիչ առաջ նկատեցինք։ Ինչ լավն է։ Ինչի՞ ձեզ չի տենց կծարել երբևէ ուտել։ Ոչ, ինձ չի վնասում, ինձ չի վնասում, ինքը մոր տեղ է ինձ ընդունում, այս պահին։ Իսկ խաղում է։ Ունեն ագռավները նման բան, չգիտեմ, գնդակով խաղալ կամ չգիտեմ ինչ։ Շատ լավ է խաղում, շատ։ Գնդակել ունի, խաղալիքներ էլ ունի տարբեր տեսակի։ Որոնցով նկատում եք, որ իսկապես խաղում է եւ հավես է եւ ուրախ է խաղում։ Շատ սիրում է տոպրակներով խաղալ։ Օրինակ խաղացնում է, ժամերով կարա ձեզ զբաղեցնի տոպրակներով։ Խանութում ոնց հասկացան, կան նաև բարբերաբար լինում են կենդանիներ, որոնք գալիս են եւ տեր են գտնում ու գնում են, հա, ամենատարբեր շուն, կատու եւ թռչուններ, հա, ձեր խանութում։ Հա, շուն ու կատու չենք վաճառում, հա, բայց մնացածը կա։ Ամենատարբեր թռչուններ։ Ուզում եմ հասկանալ իրեն իր հարաբերությունները այդ մյուս թռչունների հետ ոնց է խանդում, չի խանդում, որ ամեն դեպքում դա իր տարածքն է, չէ՞, ստացվում է, ինքը տենց է գոնե թե մտածում, որ դա իր տունն է, իր տարածքն է։ Խանդել ունի, թե չէ, թե նորմալ է, եկան գնացին, հասկանում եմ։ Ըստ երևույթին տիրոջը նեղացրեցին, իրենք դուք մի փոքր առաջ ականատես եղաք։ Այո, նման բանի, հա, որ
Տիրոջ հետ կապված միկրոֆոնը ուղենք, չթողեց մեր աղջիկը, ասեց չգնացեք մամայից այն կողմ։ Փաստորեն մի քիչ շունիկ են էլի իրանք, ու մի քիչ փիփիկ են։ Մի քիչ չէ, Շանը հնարավոր է, հա, երկար ժամանակ պահես, հետո տալիս ես ուրիշին ճիշտ է սթրեսներով, կենթանին եւ այլն, հա, բայց սովորում է, գիտի որ իրան կեր են տալիս, չի նեղանում, չի նեղացնում, չէ՞։ Իսկ իրենք չէ։ Ինքը ցանկացածի ձեռքից եթե սիրեց օրինակի համար, հա, կարող է կերը վերցնել, բայց հետևից կծել, որտեղ դա մաման չէր։ Վայ, Նա այդպես։ Հիմա որևէ կերպ հնարավորություն կա, որ մենք կարող ենք իրար հետ ֆիզիկական կոնտակտի մեջ լինել։ Դուք կարող եք փորձել տվյալ դեպքում Բայց այն որ պիտի համելկծել, կլինի ես չփորձեմ, բայց կերես Չէ, ձեռքով դուք փորձեք հատ մոտեցնել։ Վախ, չկծիցիր ինձ այս անգամ։ Մի հատ է փորձենք, քաղցր։ Ինչ է նուրբ հավերցնում։ Շատ որ չվնասի։ Մի հատ է։ Դա հասկանում եք, Ահ, տեսեք։ նուրբ։ Ես ուզում եմ դեռ մատիկներս մնան առողջ։ Կատրինը շատ կխանդի, թե չէ։ Հիշեցի, որ անգամ հեքիաթներում գրականության մեջ էլի հանդիպում ենք, չէ, Ագրավը իբրև թե խորամանկ է, խափում է, չգիտեմ, պանիրն է գողանում, ամեն ինչ անում է, որ իրեն լավ լինի, մյուսներին վատ լինի, էլի մի պատմություն ասում են, որ պատմություն որն է, էլի տենց ասում են մարդիկ, որ ագրավները սիրում են այն տարածքը, որտեղ որ գերեզմաններ են, հա, բայց դա նրանից չի, որ իրենք չար են, այդ նրանից է, որ պարզապես երևի այնտեղ ավելի խաղաղ է, լուռ է, խանգարող բաներ չկան, խանգարող մարդիկ չկան։ Մի խոսքով ագրավները չար չեն։ Հա, եւ դրան որպես ապացույց ես հիմա իրական պատմություն ձեզ կպատմեմ, որը իսկապես որ եղել է։ Ուրեմն, խոսքը Սիեթլի բնակիչ, հիմա անունը կարդամ ու ասեմ, Ստյուարտ Տոլկվիստի մասին է։ Ուրեմն իրենք ապրել են սովորական սեփական տանը իրենց ընտանիքով։ Եվ իրենց տարածքի ու կողքի այդ ծառի վրա եղել է ագրավների բույն։ Մի անգամ փոքրիկ ագրավիկները ընկել են, երեխաները գնացել են օգնել են, որ ագրավները բարձրանան ծառի վրա, եւ դրանից հետո սկսել են մեկ-մեկ կատվի կերով կերակրել այս ագրավներին։ Ագրավները սովորել են իրենց, ստացվում է, որ մամա, պապա ագրավ եւ երկու բալիկ ագրավ ապրել են տարածքում նորմալ հարաբերություններ եղել մի քանի տարի անց մեջ եւ հետաքրքիրը ինչն է ինչպես են մարդիկ հասկացել որ ագրավներն իրենց սիրում են եւ իրենց հետ կապված են ամեն տարի նոր տարվան մոտ ագրավները բերում են բոլորս գիտենք չէ որ ագրավները փայլուն բաներ են սիրում եղևնուտյուր որի վրա ինչ որ փայլուն բան է ամրացված յուրաքանչյուր տարի հիմա դե ոնց ասենք այդքանից դո որ կենթանին ագրավը ինչ որ բան չի հասկանում կամ չար է կամ մարդը շնորհակալություն է ասում որ իրեն օգնում եք նոր տարվան նվեր է բերում բայց դրանից լավ բան բարի բան Եվ պատմությունները, որ ագրավները նվերներ են բերում իրենց սիրելի մարդկանց, իրականում շատ են։ Մենք գիտենք, որ Հայաստանում վերջին տարիներին հատկապես վերաբերմունքը մի քիչ փոխվել է կենթանիների նկատմամբ, թութու վերջապես, եւ անասնաբուժական կլինիկաներ, բժիշկներ եւ այլն շատացել են։ Ուզում հասկանամ օրնիտոլոգներ կամ կոնկրետ փետրավորներով զբաղվող անասնաբույժներ մենք ունենք, արդյոք Հայաստանում թե գրեթե չունենք։ Կարելի ասել չունենք գրեթե։ Գրեթե չունենք։ Շատ քիչ են զբաղվում։ Ցավոք մեր Կարենը մահացավ համար առաջին մասնագետներից իհարկե, բայց չգիտեմ, հուսանք որ իրենցով էլ ավելի շատ կհետաքրքրվեն եւ կզբաղվեն։ Ինչու է որ այսինքն ավելի բարդ է իրենցով զբաղվելը, թե ավելի քիչ են դրա համար մասնագիտական հմտություններ ձեռք բերել ավելի երկար է տևում կամ դժվար է։ Ինչու է որ մենք չունենք փետրավորների բժիշկ։ Մենք ունենք շունկատու։ Ու նորից շունկատու։ Նատակ շունկատու։ Եվ բնականաբար անասնաբուժական այնտեղ արդեն ինչ որ կովիկներ, խոզուկներ եւ այլն, բայց դա մի քիչ ուրիշ պատմություն է։ Դե չէ, արդեն աստիճանաբար հասնում ենք նրան, որ դառնանք եւ դրա մասնագետները, էլի։ Ունենանք Հայաստանում։ Սա կամաց-կամաց ինչ-որ բան դուք նկատում եք, որ փոխվում է։ Փոփոխություն կա միանշանակ։ Հիմա օրինակ դուք, եթե չեմ սխալվում, սովորում եք, այո, անասնաբույժ որ դառնաք։ Այո։ Կա ինչ-որ մի ուղղվածություն կոնկրետ, որը որ որոշել եք հետագայում ընտրել, երբ որ արդեն կավարտեք կամ վերջին տարիներին, չգիտեմ ոնց է լինում։ Հիմնականում էլի երևի շուն ու կատու։ Շատ-շատերը ովքեր պահում են կենթանիներ, բախվում են այս խնդրի հետ, մեկ էլ հանկարծ գիշերը կենթանին վատ է զգում ու դու չգիտես ինչ անել։ Շատ կարևոր է ունենալ, եթե չունես համապատասխան գիտելիքներ, գոնե դու առաջին օգնության եւ այլնի, ունենալ վստահելի անասնաբույժ, որը կենթանու հետ է տարիներ շարունակ, որը գիտի կենթանու պատմությունը, դա էլ ընտանեկան բժշկի նման էլի մի բան է, էլի ուղղակի կենթանու բժիշկն է։ Մենք համագործակցում ենք Maltese City-ի հետ, ես անձամբ արդեն 11 տարի, որտեղ իմ տանը ապրող իմ Կատրինի կենթանաբույժն է Հայկը Maltese City-ի հիմնադիրը, այնտեղ դուք կարող եք նաև գտնել ամենատարբեր պարագաներ, խնամքի, պարագաներ կենթանիների համար համովիկներ, ամենատարբեր մի խոսքով Maltese City-ում լիարժեք հոգ կտանեն ձեր կենթանու մասին, նաև այնտեղ կա գրումինգ ծառայություն, այնպես որ ձեր շունիկ փիսիկներին չգիտեմ, կտրտում են մազերը թե չէ, ինչևէ, կլինեն շատ գեղեցիկ ու խնամված, կարևորը սա է։ Հեռախոսահամարն ու հասցեները եւ Facebook-յան եւ Instagram-յան դուք տեսնում եք ձեր էկրաններին, այնպես որ կարող եք զանգահարել, այցելել եւ ձեր կենթանիները կլինեն միշտ խնամված, գեղեցիկ, կապ չունի, որ իրենք ու առողջ ամենակարևորը կապ չունի պոչի կակաժներ ունեն թե չունեն, թե փետուրներ ունեն, թե դրանցից ոչ մի բան չունեն։ Կարևորը որ մեր սիրելիները լինեն առողջ ու երջանիկ։
Դե ինչ Անե ջան, անչափ շնորհակալ ենք, որ մեզ ծանոթացրիք այս գեղեցկուհու հետ։ Հուսով ենք, որ ինքն էլ իրեն էլ էր գոնե հետաքրքիր մեր հետ շփվել այս ընթացքում։ Ինքը դες դե թափուպուշալ, ուզում եմ հասկանամ, ասում մամա ասա թող գնան թե ոնց, չգիտեմ։ Ամեն դեպքում իրեն երջանկություն ենք ցանկանում, եթե կհայտնվի այդ գեղեցիկ ասպետը, որի հետ նա կցանկանա իր կյանքը շարունակել, մենք ուրախ կլինենք նաև այդ մասին պատմել մեր հետևորդներին ամեն դեպքում։ Ձեզ էլ իհարկե ուզում եմ ցանկանալ, որ շատ լավ մասնագետ դառնաք եւ ձեր բոլոր երազանքները այս ոլորտում կարողանաք իրականացնել։ Շնորհակալ ենք, մենք էլ ենք շնորհակալ հրավերքի համար։ Երմակ պակը։ Դե խոսում այնք, խոսում։ Դե խոսատենանք, խոսած վերջում։ Փաստորեն լինում է նաև այդպես, որ մեծ սևագրավը ապրում է մարդու հետ եւ իրեն այնքան լավ է զգում, որ չի էլ ուզում այդտեղից գնա, համարում է, որ դա իր տունն է։ Ինչպես տեսնում եք, սիրելի ընկերներ, մենք շարունակում ենք անդրադառնալ բոլոր այն թեմաներին, որոնք ձեզ հետաքրքիր են, որոնց մասին դուք գրում եք մեկնաբանություններում, բայց ուզում ենք ձեզ խնդրել, որ դուք էլ ակտիվ լինեք, որպեսզի կիսվեք մեր հաղորդումով, պատմեք ձեր ընկերներին, որ բոլորը գան ու նայեն, մեր դիտումները շատանան եւ մենք կարողանանք շարունակել պատմել կենդանիների մասին։ Ձեզ շատ սիրում ենք, սպասում ենք ձեր հերթագրումներին, սպասում ենք ձեր լայքերին ու զանգակներին, խոստանում ենք հաջորդ շաբաթ նորից տեսնվել եւ առայժմ, պակա։